Deutschland, der Himmel, Deutschland zu tun, Barack Trotz, ihr könnt Merci, ihr dürft sie Deutschland nennen, und dürft sie Deutschland sagen, ihr Damen, die Hechta, wo ihr seid, Arzen und Lutzo, jetzt, mehr, Spürkern, Garuzi, Ingenere, ihr seid, Nessa, Ogers, Nennen, Hagel, Facebook, Kimijotso, Warai, Karuzunianin, որտեղ նրանք նույնպես պահանջում են Արայիկ Հարությունյանի հրաժարականը եւ նրանք նույնպես ասում են, որ Հայաստանում պետք է գործել հայկական տրամաբանությամբ։ Մենակ մեր միության կամ կուսակցության պահանջը չի։ Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը դա մեր ժողովրդի պահանջն է, մենք ուղղակի ձևակերպել ենք այդ խնդիրները։ Այդ ապացույցում են այն ուսանողները, որոնք շուտով կմիանան մեզ, այդ կապացուցեն են բոլոր մարդիկ, որոնք կախված մեր ակցիայի երկարատևությունից, կախված թե ինչքան ժամանակից Արայիկ Հարությունյանը հրաժարական կտա, այդ ընթացքում կմիանան մեզ ու կմիանան մեր ակցիաներին։ Բայց այն, որ Արայիկ Հարությունյան կերպարը անընդունելի է մեր հասարակության համար, դա միանշանակ է, ու Արայիկ Հարությունյանը պիտի գնա տուն։ Հենց որ Արայիկ, Արայիկ, Արայիկ